Ինչա չեմ հասկանում։ Via. Via Luna. Ինչ որ քոշիկներն։ Via փողոց, չէ՞։ Via. Second hand դիսկով։ Ինչ։ Հայեր ու տուրիստներ են գնում գալի։ Փողոցով։ Դու սերվա կոմենտները չես կարդացե։ Չէ, դու կարդացել ես։ Ուրաներ գրել։ Այդ աֆրիկյանների տան տեղը Մարիո Թյուրանոց են սարքելու։ Հա, հա։ Բայց իմիջալես Լևոն Պետրոսյանը ճիշտ էր գրել, ես սխալվել էի։ Այդ աֆրիկյանների տունը չէր, դա Դախոդնի դոմ։ Ես իր գրածը որ կարդացի, հիշեցի։ Լևոնը ինստենց էլ ասել էր Վարդանյան։ Շնորհակալություն Լևոն ջան, Պետրոսյան։ Բարև Լևոն ջան, բարև, լավ է։ Կարա Լևոնը հիմա պատասխանի։ Հիմա չէ, բայց կլսի մեր բարևները։ Ինձ հիմա լավ է։ Հիմա երևի շոք է անդեղ, չէ։ Թե հակառակը։ Հա, իմիջալես ստեղ ասեմ։ Հիմա կլնի մի 28 աստիճան, հայեր։ Մոտենում ենք Վարդանանց փողոցին։ Լավ, մոտենանք, հետո կխոսանք։ Մեզ բարձերի չոր մաքրում պետք է անել։ Չէ։ Չէ։ Չէ, չէ, հայեր։ Հայեր, մոտեցանք կաուչուկի շենքին։ Չեմ համբերում էլի, մոտենանք լրիվ։ Այստեղ անկյունում եվրո ֆուտբոլ են դերել։ Մի հատ աչքդ քաշում ես կամ եվրո ֆուտբոլ կամ տոտո գեյմինգ են դնում։ Ես ինչ եմ, հա, ես էլ տրավել եմ, այդպես չէ։ Մարվել տրավել։ Ես որ գրածը անա այդ։ Երեկ այո, Մոսկովյանի վրա են կպցրել, Բելի Լեբեդի կողքը։ Ես ինչ եմ ուտում, բետին շոք, եղոսկով սենց իշոր հակ հիմնարկ ձերնարկությունը։ Ու կաուչուկի շենքը, հա ես է շենքը։ Ինչ եմ սայատ, լավն է։ Հա, լավն է, այդ հայատ է ռեմոնտ անեին։ Ու են ուգլավիկները նախկին։ Գնանք անայի ջան։ Կարող է բուժիչ ջուր է լինել։ Ուրա տենց բախտ, հա։ Ես էլ Վարդանանցը դեպի Խանջան։ Ես ամենք տեց կշարնակենք դեպի մեր ելակետ այսօրվա հաղորդման վերջնակետ, ելա վերջնակետ, հհը մեր լույսնա, գնում ենք ջուր խմելու, ես կաուչուկի շենքը, են էլ էտ դոմկինոյի գլխի շենքը, ես թերթի բուտկեն մնացելա, ինձ որ ամեն ինչ լավ է։ Դու գնա խմի անայի, ես էլ տպարան մի անամ քեզ։ Ես բուլբուլակին փաստորեն տիրություն են անում, նայեք, գրանիտապատել են կողքերը, այդ նորություն է։ Ոնց ա որակը։ Շատ լավն է։ Շատ լավն է, հա։ Հացենց ծույս տանը, միշ հավոսը։ Այդ է ջուրը խմեց, ահակին լավացավ, որտև ասում արի մի հատ գնանք են անկյունային խանութը, չգիտեմ ինչ նայենք։ Այդ նշանակում է առողջությունը հետ է գալի, հա նայ։ Ստիպված, հա, երբե։ Ստիպված գնում ենք խանութ, ժողովուրդ։ Ստեղ վաճառողուհի է պահանջվում, ինձ որ երկու անգամ ընդգրում։ Ես ինչ խանութ է որ։ Վարդալու բան չէ։ Սիլիսը։
Ես մեկներ իբոք եվ, չէ ոնց որ։ Ես էլ են հավանած բակը, կաղուչուկի, ընդեղ երկը չենք մտնի, ու այսօր ոնց որ թե չի հաջողի ելակետում ավարտենք, այլ այն անկյունում խանութ կա, այդ խանութի մոտ էլ հրաժեշտ կտանք, գնանք, ես են շենքն է, որ մոզաիկա են արել, գեղեցիկ, ես էլ բակալիա, միկիչ փոքրաց էլա, հայանայիտս ենց ծառից բրնվելով, մի կերպ գնում ենք խանում, բակալիան փոքրաց էլա, բայց կարևորը կա։ Շատ փոքրագարը, չորս, հա, չորս անգամ կարծում ես։ Մինչև դալան, չէ, հա, ճիշտ է, լավ փոքրացելա։ Դեղ նայեք, սենց օրգանիկ խանութ եմ բացել, մեղրի, հետաքիր է, լավ, այսօր չէ, այս մի օր պետք է մտնեմ։ Իրա մեղրի է։ Ենա, մեկ գրի, կամերի է ինչ է գրեց, այդ ինչ անշանակում չի գիտա, ես էլ են հերմիտաժնա, մի քանի տեղ հանդրել է, ընդեղ նայեք, նաց ստրոյք են էլի գրագետ առած, ու ես էլ անայիտի, խանութ է ծանկացած, ու տպագրիչներ փողոց արդին, մենք ալավերձան է վրա ենք։ Կարողա մինը։ Կարողա։ Ստեղ ջուր, միատեղ խմենք չէ, ընդեղ ընտիր միր բանջարեղ են, տպագրիչների փողոց, ես էլ միատ ջուր խմեմ, ես էլ էլ շատ լավ է։ Ես մնացիտով եկալ դիչանք։ Այս խանութն է։ Այս ուտորն եկալ առավով։ Light style։ Ուս չետանք առավով։ Ես տղաները մեզ կխանգարեն հրաժեշտանք։ Ինչ հեռանանք ու հրաժեշտանք։ Բարձացանք խանութի մուտքի մոտ, ես խաչմերուկ ինչ որ խարնվել է իրեր, ինչ էլ գնացին, լավ մնակ, ինալ սրանք սկսեցին, բարձր խոսալ, են գոնյա հայերին են խոսում, ես պարսկերին են, չմ ան, բայց ես կաղա չէ են լսվում, զուր բողոքում են, անայջան, ես լսեցի, որ դու ասեցիր, բայց մի հատ էլ ծածր ստացվեց։ Ստեսցունձս։ Այստեղ հանդիպեցինք, երկու անահիտ իրար հանդիպեցինք, Գագիկը ասում է, են որ ասեցիք անահիտը խանութ սիրում է, ես որ համոզվեցի, որ իսկապես ճիշտ էիք ասում, անահիտին բան առանք, հույսով են կարողջանա, դրանից հետո, Սիդնեից են մերոնք, միատ ծանոթանան, Գագիկ, Հելո Պարսկաստանից, Իրանից, Հելո,
Իրանից։ Բավոց է գիրար հանդիպել։ Հա, ձեր եղբորդինն է, հա։ Մենք Ավստրալիայից ենք, Սիդնեից ենք։ Ավստրալիայից, ուրեմն Երևանը ձեր հանդիպելու վայրն է, հա։ Այո, այո։ Այո, մեզ լավ կերպ։ Տեղեցիք Երևանը։ Շատ սիրում է Երևանը, շատ ենք սիրում։ Հա, լավանում է Երևանը։ Կարծում եմ աշխարհի մեջ ամենալավն է։ Ես տեսա, ասեցի, դես, պարոն Արմեն։ Հա, պարոն։ Գագիկը մեզ տեսավ, ծախեց կնոջը։ Իմաստվեց, խանութից դուրս եկան։ Մի խոսքով սենց, հաճելի հանդիպում։ Դե լավ։ Ես նույնպես։ Շնորհակալ ենք։ Ստես ինձ ես։ Ստես ինձ ես։ Ամեն։ Հա, այդ արժում ասելու բան ունեք։ Իսկ ինչքան հաճախ եք գալի Երևան։ Առաջի անգամ։ Ողջույն։ Ոնց առաջի անգամ եք եկել։ Երեք շաբաթ։ Բայց ամուսինը Իրանից ենք։ Հա, ես էլ ձեր ամուսինն եմ։ Բանայտի եղբայրը։ Եղբայրը, դուք եղբոր։ 2003-ից ինչ-որ հիմա, ունեն տարվա մեջը 2-3 դուք ավելի հաճախ եք գալի, հա։ Դե լավ, հաճելի էր շատ, ստեսնձ ես։ Ուրախ եմ, որ հանդիպան։ Station. Station.